էական չէ ինչ է ասում Լավրովը, էականը թե ինչ է անում Ռուսաստանի Դաշնությունը որպես պետություն Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Նրանք, այսինքն, այդ գործողությունները, դրանք դաշնակցային չեն, դրանք գործընկերային չեն, որ կատարվում են մեր նկատմամբ։ 20 թվականից մինչև օրս դրանք շատ ցայտուն արտահայտվել են, հա, հակահայկական, մեր պետության դեմ դրանք կատարված, հայ ժողովրդի դեմ կատարված գործողություններ են, եւ ըստ էության էական չի ինչ է ասում Լավրովը։ Լավրովը այն պաշտոն է գրավում Ռուսաստանի Դաշնությունում, ով այդ փափուկ ուժի, բան, սենց ինչ-որ գեղեցիկ խոսքերի, բաների մասին սենց պետք է խոսա, պետք է փորձի նարատիվներ ստեղծել, որի շուրջ սենց քաղաքագետներ, բաներ, չէ, ելնեն վերլուծաբաններ, ինչ-որ տարբեր կարծիքներ ասեն եւ այլն, ինչ-որ սենց բաներ, ռուսական այս փափուկ ուժը, կամ փորձի ներխուժել հայկական միջավայր կամ բանանի կամ որոշակի այս ուժերի են տրամադրել իրենք։ Այո, այո, գումարներ տրամադրեն եւ բան անեն, բայց դրանք ընդամենը խոսքեր են, Լավրովին գործողությունը, խոսքերը այդ տրամաբանության մեջ պետք է նայել։ Ամենակարևորը Ռուսաստան Դաշնության գործողություններն են մեր նկատմամբ, որ մենք պետք է տեսնենք։